Հարավ զարգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին ես զրուցում եմ նախկին սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավար Էդգար Ղազարյանին, շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, մեր հավելումներով, դուք հայտարարել եք նոր շարժում սկսելու մասին, խնդրեմ, մի փոքր մանրամասնեք, որն է շարժման նպատակը և ինչ գործողություններ են սպասվում։ Շարժման նպատակը Հայաստանի Հանրապետության անկախության վերականգնումն է, որովհետև 2022 թվականի օգոստոսի 23-ին լրանում է Հայաստանի Հանրապետության առաջին գումարման գերագույն խորհրդի կողմից Հայաստանի Հանրապետության հիմնադիր փաստաթղթի անկախության հռչակագրի ընդունման 32-րդ տարեդարձը։ Անկախության հռչակագիրը դա հիմքն է նոր ստեղծված Հայաստանի Հանրապետության և ամբողջ անկախության գործընթացը, պետության վերանվանումը, անկախության հանրաքվեի կազմակերպումը, օրենսդրական փոփոխությունները, սահմանադրության ընդունումը, ամեն ինչի հիմքում անկախության հռչակագիրն է։ Դա անբեկանելի, անփոփոխելի, անժամկետ փաստաթուղթ է։ Եվ նաև իրավական փաստաթուղթ է, որովհետև մեր սահմանադրության նախաբանը հղում է անում անկախության հռչակագրին։ Ընդ որում, եթե սահմանադրությունը փոխեն, նորը ընդունեն, նորը պետք է հղում անի անկախության հռչակագրին, այլ տարբերակ չկա և չի կարող լինել։ Այսինքն, անկախության հռչակագրին իր հերթին պարունակում է սկզբունքներ, որով սահմանում է, որ այս պետությունը ստեղծվում է ահա այս սկզբունքներով, այս հիմքերով։ Հիմա այս համեմատության մեջ, որ դնում ենք անկախության հռչակագրի սկզբունքներ և այսօրվա իշխանությունների գործունեությունը, պարզվում է, որ Հայաստանի Հանրապետությունը հիմա իշխանություն չունի։ Իսկ Նիկոլ Փաշինյանը չի կարող կոչվել Հայաստանի Հանրապետության վարչապետ և մտածել, որ Արցախը կարա լինի Ադրբեջանի կազմում, որովհետև անկախության հռչակագրի նախաբանում հղում է անում Հայաստանը Արցախին վերամիավորելու Գերագույն խորհրդի և Արցախի ազգային խորհրդի համատեղ որոշման վրա։ Այսինքն, այս պետությունը ստեղծվում է, որպիսի Հայաստանը միանա Ղարաբաղին։ Չի կարա Հայաստանում երբևէ լինի որևէ հանրային ծառայող պաշտոնյա, որը հրաժարվի հայոց ցեղասպանության դատապարտման գաղափարից, որովհետև դա մեր անկախության հռչակագրի 11-րդ կերտում ամրագրված է։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանը, Ռուբեն Ռուբինյանը եւ այլը մտածում են, որ կարող են ընդունել թուրքական նախապայմաններ, իսկ նրանց նախապայմաններից մեկը, որ Հայաստանը հրաժարվի ճանաչման դատապարտման ուղղությամբ ջանքերից, նշանակում է նրանք Հայաստանի Հանրապետության պաշտոնյաներ չեն։ Հայաստանում երբևէ չի կարող լինել պաշտոնյա, որ հրաժարվի դրանից, որովհետև դա իր կամքով չէ։ Իսկ եթե ուզում ես այդպես մտածես, ուրեմն պետք է ուրիշ երկրի քաղաքացի լինես։ Ուզում ես այդ ձևով գործունեություն ծավալես, ուրեմն ուրիշ երկրի նախարար կամ վարչապետ։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը կարա հավակնի Ադրբեջանի Հանրապետության վարչապետի պաշտոնին իր այսօրվա գաղափարներով։ Բայց նա Հայաստանի Հանրապետության վարչապետ չի կարող լինել։ Ստացվում է, որ ինքը ապօրինաբար է զբաղեցնում վարչապետի պաշտոնը, ընդ որում այդ պաշտոնը զբաղեցրել է խաբեությամբ։ Այսինքն 2018 թվականի մայիսի 8-ին, երբ որ վերընթերցում ենք նրա ելույթ ազգային ժողովում, երբ որ ինքը ընտրվում էր, այսինքն ակնկալում էր պատգամավորների վստահությունը, որ իրեն ընտրեն վարչապետ, նրա ելույթը ամբողջությամբ համապատասխանում անկախության հռչակագրին։ Ասում այսօր մայիսի 8-ն է, հայոց միջնաբերդի, մեր բերդաքաղաքի Շուշի ազատագրման օրն է, եւ այն ոգևորության, որով մեր նախնիները պայքարել են, հաղթել են Շուշին, ազատագրել են, այս խորհրդանշական օրը մենք պիտի հասնենք Արցախի Հանրապետության դե ֆակտո ճանաչմանը, դե յուրե ճանաչմանը, դե ֆակտո անկախությունը պիտի վերածվի դե յուրե անկախության, Արցախը պիտի դառնա բանակցությունների լիարժեք կողմ, մենք հետևողական ջանքեր են գործադրելու հայոց ցեղասպանության ճանաչման, ամբողջությամբ մարդը իր ելույթը համապատասխանում է մեր պետության հիմնադրույթներին, բայց իր գործունեության, այսինքն խաբել է մարդկանց, պատգամավորներին, վարչապետի պաշտոնը զբաղեցրել է ու անցել է այլ գործունեություն իրականացնում, պետական իշխանությունը զավթելով ոստիկանական, քնչական, դատախազական, այլ իրավական մարմիններով, դատավորներով իրան շրջապատել է, ապօրինաբար պահում այս իշխանությունը, եւ դա ծառայեցնում է մեր պետության թշնամիների շահերին։ Հետևաբար օգոստոսի 23-ին ես խնդրել եմ, որպես նաեւ Գերագույն խորհրդի պատգամավոր Ֆերդինանդ Ղազարյանի զավակ, որպեսզի իմ հայրիկի գործընկերները, բոլոր նրանք, ովքեր որ ընդունել են անկախության հռչակագիրը, վերստին հավաքվեն Գերագույն խորհրդի խորհրդանշական մի նիստ անցկացնեն, վերստին հաստատեն իրենց հավատարմությունը մեր պետության հիմնադրմանը որպես անկախության հայրեր, անկախ իմիջիայլոց այդ պատգամավորների հանդեպ ունեցած մեր
վերաբերմունքից, նրանց հետագա քաղաքական գործունեությունից, նրանց թվում կան մարդիկ, որոնք հիմա մի մասը մահացել են ցավոք սրտի, մյուս մասը սկզբունքորեն տարբեր քաղաքական ու ճամբարներում են, տարբեր քաղաքական հայացներ ունեն, բայց կապ չունի, նրանք բոլորը մեր անկախության հայրերն են, նրանք են ընդունել մեր պետության հիմնադիր փաստաթուղթը, եւ ես նաեւ կոչ եմ անում մեր քաղաքացիներին հավաքվել եւ պաշտպանել հենց այդ մարդկանց, նրանց որոշումը, մեր պետության անկախության գաղափարը նույն ժամին հանրահավաք կազմակերպելով Հանրապետության հրապարակում։ Եվ մենք կարող ենք նաև հենց այդ օրը Գերագույն խորհրդի խորհրդանշական նիստից ի աջակցություն այդ նիստին, նրա ավարտից հետո հավաքվել կառավարության շենքի մոտ, հենց Հանրապետության հրապարակում, հենց այդ նույն օրը այս պատուհասին վռնդել իշխանությունից։ Ինչ ա եղել, ինչ ա խանդարում։ Առաջին հարցը սպասում ազան Գերագույն խորհրդի անդամներին առաջին 3 նախագահները իրենց օրինակ դիմել եք։ Ես ձեր հրավերը ընդունել եմ, թե ոչ։ Ես այս ընթացքում հանդիպում եմ ունեցել Գերագույն խորհրդի կամ հեռախոսազրույցներ եմ ունեցել մի շարք պատգամավորների հետ, ու որ անձնապես ճանաչում եմ կամ որ չեմ ճանաչում, բայց փորձել եմ ինչ-որ կոնտակտների դուրս գալ։ Ընդհանուր առմամբ առաջի տպավորությամբ ունեցել եմ շատ դրական արձագանքներ, անգամ ոգևորություն առաջացնող արձագանքներ գաղափարի շուրջ։ Ես հիմա չեմ շտապում այդ հանդիպումների մասին հայտնել, որովհետև եթե խոսել եմ նրանց հետ բան, դա դեռ չի այն տալի նրանց անունից հայտարարության հանդես գալ, բայց ես իրանց համաձայնությամբ, ովքեր որ տվել են իրենց համաձայնությունը մասնակցելու, առաջիկայում հրապարակ եմ, թե կոնկրետ ով որ պատգամավորներն են համաձայնել մասնակցել օգոստոսի 23-ի խորհրդանշական նիստին, բայց ընդհանուր տպավորությունս դրական է, ի դեպ ասեմ, որ առաջի գումարման Գերագույն խորհրդի պատգամավորները են հետաքրքիր զուգադիպությամբ կամ ճակատագրի հեգնանքով, եւ 3 նախագահները՝ Լևոն Տեր-Պետրոսյանը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, եւ նախկին վարչապետներ Գագիկ Հարությունյանը, Խոսրով Հարությունյանը, Տիգրան Սարգսյանը, Վազգեն Մանուկյանը, բազմաթիվ այլ քաղաքական գործիչներ հիմիկվա դաշտում, որոնք ակտիվ են կամ նշանավոր դեր են ունեցել, եւ իհարկե այդ օրը հրավիրվել նաեւ հիմիկվա քաղաքական գործիչներ, լրագրողներ, հոգեվորականներ, ի վերջո հավաքվենք, մեր երկրին տեր կանգնենք, այս ով է եկել, ասենք, ապօրինաբար զավթե իշխանությունը տանում է մեր պետությունը կործանման, մենք է կանգնենք նայենք, թե սա օրական ինչ նոր փորձություններ է բերում մեր պետականությունը կործանելու ճանապարհին։ Հովանդակայինն ու քննարկում եք առաջարկում, ժողովուրդը կմիանա դրան, թե ոչ ձեր։ Ես հուսով եմ, ասենք, եթե ժողովուրդը ինքը իր պետությունն էլ չպաշտպանի, ապա ով պիտի այդ պետությունը պաշտպանի։ Ասենք հիմա մի հանցախում, մի թշնամի, իդեմս Նիկոլ Փաշինյանը, որը հայ ժողովրդի պատմության ամենամեծ թշնամին է, խափելությամբ, խափելով հենց այդ ժողովրդին, խափելով ազգային ժողովի պատգամավորներին, ովքեր են ընտրելու իրավունք ունեն, տիրացել է մեր իշխանությունը եւ կործանում է մեր պետությունը։ Բայց եթե մեր քաղաքացիները, մեր ժողովուրդը իր պետությունը, իր պետականությունը, իր օրինական իշխանությունը չպաշտպանի, բա ով պիտի պաշտպանի։ Բոլորը հույսները դրել են, ասում են, ռուսները թող սենց անեն, չգիտեմ, սրան ամերիկացիներն են պաշտպանում, սրան եվրոպացիներն են պաշտպանում, դες բաներ գոյություն չունի, դրանք վերացական ապրիորի այդ անմիտ դատողություններ են։ Իհարկե ամեն մի պետություն, միջազգային կազմակերպություն ունի շահեր, եւ այդ շահերը կարող են դրսևորվել նաեւ մեր հասարակության մեջ, բայց մեր իշխանության տերը, մեր պետության տերը մեր ժողովուրդն է։ Եվ եթե այս պահին, նաև այս ճակատագրական պահին, երբ որ մեր աչքի առջև քայքայվում է մեր պետությունը, եւ ֆիզիկապես, եւ զոհվում են մեր քաղաքացիները, կորցնում ենք մեր պետականությունը, բայց եթե այս պահին էլ իրենք պետությանը տեր չկանգնեն, ուրեմն կորցնում ենք մենք մեր պետությունը։ Տեսեք, քայքայվելու մասին խոսեցիք, մենք ականատես ենք լինում, թե ինչպես են հանձնվում նոր 3 նոր բնակավայրեր, որոնց հանձնումը նախատեսված չէ անգամ այդ աղետալի փաստաթղթով նոյեմբերի 9-ի։ Նախ ինչպես կանգնեցնել սա, որովհետև բոլորը ասում են կանգնեցնելու միակ ձևը իշխանության փոփոխությունն է։ Ես չեմ պատկերացնում, եթե ինչքան արագությամբ պետք է փոխել այս իշխանությունը։ Եվ երկրորդ, ինչու են իշխանությունները գնում նման զիջումների, որոնք անգամ նախատեսված չեն իրենց գրավոր պարտավորություններով։ Ոչ միայն նախատեսված չեն, այլ նախատեսվածը ճիշտ հակառակը։ Այսինքն նոյեմբերի 9-ում Ադրբեջանի Հանրապետությունը պարտավորություն է ստանձնել ապահովել անվտանգություն Լաչինի միջանցքով Բեռների, ուղևորների եւ տրանսպորտային միջոցների ազատ տեղաշարժին երկու ուղություններով Հայաստանից դեպի Լեռնային Ղարաբաղ եւ հակառակը։ Այսինքն պարտա իս Լաչինի միջանցքը դա ոչ միայն ճանապարհ է, այլ տարածք է, որով անցնում է ճանապարհ, որում տեղակայված են բնակավայրեր, որով անցնում է գազատար,
էլեկտրահաղորդման գծեր, կապի մալուխներ, այսինքն դա միայն ճանապարհ չի։ Եվ այդ ճանապարհի փոփոխություն, այդ միջանցքի փոփոխություն նույն ռեժիմով նոյեմբերի 9-ի փաստաթուղթը չի նախատեսում։ Կա Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի բանավոր ցանկություն, որ ինքը իր պահանջները դնում է իր հայաստանյան ներկայացուցիչ Նիկոլ Փաշինյանի առջև, ես սա օգտվելով այն հանգամանքից, որ իշխանության ղեկինը սպասարկում է թշնամու շահերը։ Հիմա ինչպես է հնարավոր դա կանխել, իհարկե դա հնարավոր է կանխել իշխանապողության արդյունքում, բայց նաև դա պետք է կանխել ընդհանրապես գործունեության, այսինքն Աղավնոյի, Բերձորի և Սուսի բնակիչները ոչ մի տեղ գնալու պարտավորություն չունեն։ Դե հիմա տեսեք, Աղավնոյի համայնքապետը Անդրանիկ Չավուշյան հայտարարել էր, որ պատրաստ է ինքնապաշտպանության, իրենք չեն պատրաստվում հանձնել Աղավնոն, և այդ հայտարարություններից և այս հանձնումներից առաջ հավաքում են բնակիչներին տրված զենքեր։ Եվ ինչ պետք է անեն այս մարդիկ, որ կոնկրետ ձեր խորհուրդը այս համայնքի ղեկավարին, ինչ պետք է անի ինքը։ Արցախի Հանրապետության օրենքը տեղական ինքնակառավարման մասին չի նախատեսում, որ համայնքի ղեկավարը կամ համայնքի բնակիչները պետք է զբաղվեն պաշտպանությամբ կամ ինքնապաշտպանությամբ։ Դա Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի սահմանադրական պարտավորությունն է։ Նրանք են պարտավոր ապահովել մեր երկրի սահմանների անխախտությունը, մեր պետության անվտանգությունը և ինքնիշխանությունը։ Դա բանակի խնդիրն է։ Եվ եթե այդ զինվորականները, որոնք գեներալների ուսադիրներ են կրում, գնդապետի ուսադիրներ են կրում, մեդալներ ունեն, զինվորական համազգեստ են կրում, իրեն սահմանադրական պարտականությունը չեն կատարում, ընդ որ իրեն ապակաղաքական մարմին են, այսինքն իրենք իրենց պարտականությունը պետք է կատարեն, անկախ քաղաքական փոփոխություններից, անկախ քաղաքական պաշտոն զբաղեցնողների կայացրած որոշումներից։ Ուրեմն իրենք պետք է մտածեն, եթե կորցնում են Աղավնոյի և Բերձորի դաշտերը, ապա որտեղ պետք է իրենք արածեն։ Դավ ինչ անեն բնակիչները, որովհետև իմ տեղեկություններով, օրինակ ռուս խաղապանները ասել են, այո, մենք ցամաքային ճանապարհով կփորձենք ձեզ պաշտպանել, բայց կլինի օդային հարձակում, ինչպես եղավ մի քանի օր առաջ Դրմբոնում, հակաօդային միջոցներ մենք չունենք, խնդրում ենք գոնե հանել ձեր երեխաների և կանանց։ Չի կարա այդպես բան լինի, որովհետև նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ի գիտությունն է Արցախում տեղակայված խաղապահ զորամիավորման հրամանատարության, նույն նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Աղդամում տեղակայված է ռուս-թուրքական հենակետ, որի խնդիրը խաղաղության պահպանման նկատմամբ վերահսկողությունն է։ Հետևաբար իրենք Արցախի օթային տարածքը փակ է ցանկացած տեսակի սարքավորումների, այդ թվում անոթաճու թրջող սարքերի, ուղաթիռների, ռազմական ինքնաթիռների ներխուժման համար, և եթե խաղապահ առաքելությունը տեսնում է նման վտանգներ, ապա պետք է իր զորակազմը համալրի հակաօդային պաշտպանության միջոցներով խոցելու համար խաղաղությունը խախտող նաև այլ ռազմական միջոցներ եմ ձեզ, բայց խաղապանները իրենց գործողությունները բխեցնում են երկու կողմերի համաձայնությունից ելնելով, Հայաստան և Ադրբեջան։ Հիմա Հայաստանը ձեռքերը լվացել է, Ադրբեջանը վստահաբար անում է այն, ինչ անում է, Հայաստանը նաև ոչ միայն ձեռքերը լվացել, իր անտարբերությամբ աջակցում է Ադրբեջանի։ Հիմա ինչ անեն խաղապանները, եթե Հայաստանի և Ադրբեջանի իշխանությունները պայմանավորվում են, և ասում մենք սա ենք պայմանավորվել, մենք պայմանավորվել ենք հանձնել այդ բնակավայրը։ Խաղապահները, նրանք վերացական երևույթներ չեն, նրանք ռուսական զինվորական առաքելություն են։ Ցանկացած ռուսական զինվորական պետք է կատարի իր երկրի նախագահի, իր երկրի զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի որոշումները։ Վլադիմիր Պուտինի մասնակցությամբ կայացվել է 3 որոշում կոնկրետ Ղարաբաղի հետ կապված և խաղաղապահ առաքելության հետ կապված, որոնք արտացոլված են նոյեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի հայտարարությունների մեջ։ Չկա այլ փաստաթուղթ, որտեղ դրված լինի Ռուսաստանի նախագահի ստորագրությունը։ Եթե նոյեմբերի 9-ի հայտարարությունը նախատեսում է, որ ռուս խաղապահները ապահովում են Լաչինի միջանցքով անվտանգ տեղաշարժը, նրանց հիմիկվա կարգավիճակի
Եվ ենթադրենք 1 տարի առաջվա կարգավիճակի իրադրությունների մեջ ոչինչ չի փոխվել։ Նրանք պետք է շարունակեն ապահովել իրենց նախագահի որոշումը։ Թե Հայաստանի վարչապետը կամ Ադրբեջանի նախագահը ինչ պայմանավորվածությունների կգան, ինչ համաձայնությունների կգան, դա պարտավոր է, եթե ի սկզբանե համաձայնությունները ձեռք են բերվել երրակողմ ձևաչափում, ապա նրանց ցանկացած փոփոխություն պետք է լինի։ Ուծը Պուտինն էլ է միացել այդ որը։ Գուցեյով չի արդյոք որտեղ է իր ստորագրությունը։ Ես չեմ լսել նոր երրակողմ հայտարարության մասին, որը նախատեսի Լաչինի Միջանսկի փոփոխություն մեկ այլ տարածքով, որը ունենա նույն Միջանսկի կարգավիճակը, որ ունեցել է Լաչինի Միջանսկը։ Լավ, գալով Հայաստանի միջազգային խնդիրներին, Իրանի նախագահը կրկին զրուցել է Հայաստանի վարչապետի հետ եւ կրկին անգամ, այսինքն միջև այս Թուրքիայի Ռուսաստանի ղեկավարների հետ զրույցի ընթացքում հոգևոր առաջնորդը ասաց, որ թույլ չի տա Հայաստանի իր սահմանների փոփոխություն։ Եվ հիմա էլ Նիկոլ Փաշինյանի հետ է զրույցում նույն բանը կրկնում։ Որն է պատճառը, որովհետև իշխանությունները ասում են, որ չկա միջանցքային տրամաբանություն, բայց մենք լավ ենք պատկերացնում, որ Իրանի նման երկրի և հոգևոր առաջնորդը և նախագահը դրանք քաղաքացական պայմանագրի ներկայացուցիչներ չեն, որպեսզի այսպես անլուրջ հայտարարություններ անեն կամ լուրջ տեղեկությունների հիման վրա չլինեն իրենց հայտարարությունները։ Գիտեք, սա իմ կարծիքով ներկա պահին ամենավտանգավոր իրավիճակն է։ Որովհետև ի՞նչ է նշանակում խոսել անթույլատրելի համարել Հայաստանի և Իրանի սահմանի փոփոխության հարցը։ Նշանակում այդ հարցը քննարկվում է, չէ՞։ Ասենք Իրանի հոգևոր առաջնորդ ու նախագահը հիմա չեն քննարկում, չէ՞, Իրանի և Իրաքի սահմանի փոփոխության հարց։ Չեն քննարկում Իրանի և Թուրքիայի սահմանի փոփոխության հարց, Իրանի և Ադրբեջանի սահման, բայց Հայաստանի այդ սահմանի փոփոխության հարցը առհասարակ ինչի՞ է անհանգստություն առաջացնում, ինչի՞ է դա քննարկում, նշանակում է դա հասել է քննարկումների այն մակարդակում, որի մասին խոսում է Իրանի բարձրագույն հոգևոր առաջնորդը և Իրանի նախագահը։ Սա նշանակում է, որ Սյունիքի գոյությունը այլևս վտանգված է և դա պաշտոնական հավաստում ունի։ Ընդ որում Նիկոլ Փաշինյանի հետ հեռախոսազրույցի ժամանակ այդ մասին անհանգստություն է հայտնում, ըստ Հայաստանի կառավարության կայքում տեղադրված հաղորդագրության, միայն Իրանի նախագահը։ Նիկոլ Փաշինյանը դրա վերաբերյալ անհանգստություն անգամ չի հայտնում։ Իսկեն այդ հաղորդագրության մեջ նշված է, որ միայն Իրանի նախագահն է փոխանցել Իրանի հոգևոր առաջնորդի մեջ բերած այն անհանգստությունը, որ Հայաստանի սահմանի փոփոխությունը իրանց համար անթույլատրելի է։ Բայց պարզվում է դա լրիվ ընդունելի է նաև Նիկոլ Փաշինյանի համար։ Իսկ պաշտոնական հաղորդագրությունն է, որ տպավորությունը, որ Իրանի նախագահ համոզում է Փաշինյանը չհանձնել։ Հա, ասում է, հա, մեզ համար անընդունելի է, իսկ դու Ադրբեջանի նախագահի ի՞նչ պայմանավորվածություններ որ ձեռք ես բերում։ Իմացի, որ դա մեզ համար այդ մասով, որ դուք Սյունիքը կորցնեիք, դա մեզ անհանգստացնում է։ Եվ ես այդ մասին ասել եմ նաև Թուրքիայի նախագահին և Ռուսաստանի նախագահին։ Պատկերացնու՞մ եք, մենք ինչի մասին ենք հիմա խոսում։ Եվ դա փորձագիտական մակարդակով քննարկում չի, դա, չգիտեմ, լրատվամիջոցների մակարդակով քննարկում չի, դա ֆեյք լուր չի, դա ամենաբարձր մակարդակի, ամենաազդեցիկ երկրներից մեկի հոգևոր և աշխարհի ղեկավարության հայտարարություն։ Ասել, որ նման խիստ տոնով, երբ որ Իրանի նախագահը խոսում է, և նաև առաջնորդը հոգևոր, ըստ էության իրենք պահանջում են Փաշինյանից նաև չհանձնել, որովհետև նաև իրենց փորձագիտական արդեն շրջանակներում ասում են, եթե Հայաստանի իշխանությունը պետք է դա հանձնի Թուրքիային այդ հատվածը, ապա մենք կվերցնենք։ Դուք հասկանում եք, մենք հիմա ինչ ենք խոսում։ Եվ սա ասում է խաղաղության դարաշրջանում։ Այսինքն ձեր ասածը, երբ որ վերածվի իրական գործողությունների, պարզ է, չէ՞, պատերազմի ոչ միայն հավանականությունը, այլ մասշտաբները։ Ու այդ պատերազմը պետք է լինի ոչ թե Ավստրալիայում կամ Լատինական Ամերիկայում, այլ ոնց որ Սյունիքում։ Եվ սա անում է այն իշխանությունը, որը պատերազմը բերել է մեր երկիր, որը Արցախի հարցում խաղաղ բանակցային գործընթացը
վերածել է լայնամասշտաբ պատերազմի, որը այդ պատերազմը իր գիտակցված կամ անմիտ գործողությունների հետևանքով վերածել է պարտության, ընդ որում պարտության, որի ոչ պատերազմական հետևանքները շատ ավելի աղետալի են, քան պատերազմում արձանագրված հետևանքները։ Նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Նիկոլ Փաշինյանը ավելի շատ տարածքներ է հանձնել Ադրբեջանին, քան Ադրբեջանը զավթել է մարտական գործողությունների հետևանքով։ Նա Ադրբեջանին հանձնել է իրեն ստրատեգիական եւ աշխարհագրական նշանակությամբ ավելի կարևոր տարածքներ, քան Ադրբեջանը զավթել է մարտական գործողություն։ Եթե անգամ ադրբեջանցիներին հաջողվեր զավթել Ստեփանակերտը, բայց անառիկ մնար Քարոբաճարն ու Լաչինը, ապա շատ կարճ ժամանակ հետո հայկական զինվաճուժերը կարող էին հակագրոհ իրականացնել եւ նորից ամեն ինչը վերականգնել։ Բայց դա հանձնել է գրիչի հարվածով սահմանված ժամկետներում։ Իսկ եթե ժամկետներում դա հանձնել է, հիմա էլ հանձնում է հայկական բնակավայրեր եւ տարածքներ, անգամ չնախանշված ժամկետներում։ Չնախանշված բնակավայրեր ընդհանրապես։ Ավելին, նոյեմբերի 9-ի հայտարարության 7-րդ կետը սահմանում է, որ բռնի տեղահանվածներն ու փախստականները պետք է վերադառնան Լեռնային Ղարաբաղի տարածք եւ հարակից տարածքներ։ Դե Փաշինյանը դա ասում է, որ ադրբեջանցի փախստականները պետք է վերադառնան, ոչ թե հայ։ Բայց դա գրած է ադրբեջանցի վախտերում։ Հիմա ես իր գործողությունները ես իր գործողությունից այդպես եմ ընկալ, որովհետեւ նույն Մադրիդյան փաստաթուղթը, երբ որ քննարկվում էր եւ ասում էր, որ կա այնտեղ ազգերի ինքնորոշման պահանջը, Փաշինյանը այդտեղ ոչ թե հիշում էր արցախահայերի ինքնորոշման պահանջը, այլ ասում էր Արցախում էլ ադրբեջանցիներ են ապրել, բայց ու իրենք էլ ինքնորոշ։ Այս նոյեմբերի 9-ի այդ կետի հիմա պիտի Շահումյանը բնակեցված լիներ հայերով, Շահումյանի շրջանը։ Այս նոյեմբերի 9-ի հիմա բոլոր հադրութիները, ովքեր ամբողջ շրջանը, ովքեր տեղահանվել են, պետքա վերադառնային իրենց բնակավայրը, Շուշի քաղաքի բնակիչները, Թալիշի բնակիչները, Մատաղիսի բնակիչները։ Ոչ մեկը չի վերադարձել իր բնակության վայր, եւ պարզվում է, որ հերիք չէ, կետը ընդհանրապես չի կատարվում։ Նոր բռնի տեղահանումը իրականացում խաղաղ պայմաններում, նորից հայ ազգաբնակչության մարդկանց դարձնում են փաստական։ Մենք արդեն հատկապես պատերազմից հետո գրեթե 2 տարի անընդհատ խոսում ենք, բացատրում ենք, որ սա այսպես է, ցույց ենք տալիս, փաստեր ենք վերում։ Իսկ մենք sense կլինի, եթե սա մնաց, այդ ամենը չէ այսպես ունենում, բայց ինչքան կարելի է ընդհանրապես խոսել։ Ես իմ մասինը, ձեր մասինը, մեր բոլորի մասինը, ինչքան կարելի է խոսել, ցույց տալ ճշմարտությունը, բայց որը չի վերում որևէ գործողության։ Դրա համար ես մեր հայրենակիցներին, ես հարգելով ցանկացած այլ նախաձեռնություն, ցանկացած այլ շարժում, ցանկացած այլ հանրահավաք, գործողություն եւ այլն, ես իմ պատասխանատվությամբ, իմ նախաձեռնությամբ, նաեւ որպես քաղաքացիական նախաձեռնություն, Հայաստանի քաղաքացիներին շատ խորհրդանշական օր հրավիրում եմ իշխանապողության օգոստոսի 23։ Թող մարդիկ միայն հավաքվեն հանրապետության հրապարակում, ֆիզիկապես իրենց ներկայությամբ իրենց զորակցությունը հայտնեն ու տեղում իրենց աչքով նայեն, տեսնեն, թե ես ինչ եմ անում։ Շատ շնորհակալ եմ, եկեք հենց այս նոթը ավարտենք։ Օգոստոսի 23-ին քաղաքացիներին հրավիրում եք հանրապետության հրապարակ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էին նախկին սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավար Էդգար Ղազարյանը, տեսություն կանդնենք։